Այդ մանեն մի ժամա ճանաչում ես, բայց արդեն պատրաստ ես դրա համար մարդ սպանես։ Չէ։ Այս մենակ մանեի համար չէ, այս ողջ աշխարհի համար է, որ քո պես կենթանիները միշտ պատասխան տան։ Ես այդ պատասխանը տալուց չեմ վախենում, Մինաս, կտամ ու պարզ ճակատով կտամ։ Բայց այդ ամեն ինչը ինձանից առաջ դու պետք է անեիր։ Դու պետք է քրոջդ մասին մտածեիր, բայց դու մատին չես տվել։ Ես լավ եմ արել, վատ եմ արել քո համար։ Այդ կապ չունի, կարևորը իմ համար ճիշտ եմ արել։ Ես էլ իմ ձևով եմ ստացել։ Եթե պետք եղավ նորից կանեմ, նորից կստանամ իրանից։ Վերջի անգամ եմ քեզ ասում։ Մանեի անունը մոռացար ու տանտեղը մոռացար։ Հասկացար ինձ։ Քրոջդ համար սենց դոշ տայր, Մինաս։ Ձենդ կտրի, լակոտ։ Ուղղակի հիշի, որ նորից ենք հանդիպելու։ Եթե դու հիմա ման է իմ հետ կապի դուրս չեկար, Հարութի մասին շատ վատ լուր ես լսելու։ Սպասում եմ։ Ինքնասպանություն։ Դու նորից ես ինքնասպանություն անելու, բայց այս անգամ փորձ չլինելու, այս անգամ ստացվելու է։ Չես պատասխանում, հա։ Եթե դու հիմա ման է իմ հետ կապի դուրս չեկար, Հարութի մասին շատ վատ լուր ես լսելու։ Սպասում եմ։ Ինչի զանգերից չես պատասխանում։ Նվերը որտեղ է, տեղը գիտես։ Խնդրում եմ մենակ չասես, որ որոշել ես քայլ անես ու հաշտվես հետ այսքանից հետո։ Դու զգացիր, որ տվածդ հարցը ապուշության գագաթնակետներ։ Ես նվերի կողմը երբեք չեմ նայելու։ Եթե անգամ ինքը գա, ծնկի, ներողություն խնդրի, աշխարհը շուռ տա իմ համար, մեկ այս իր կողմը չեմ նայելու։ Սեդա, բայց դու տենց էլ չասեցիր, թե ինչ է արել նվերը, որ դու Մինասը այսքան լարվել եք իրա դեմ։ Ավելի լավ է չիմանաս։ Կզանգես նվերին։ Բայց մենք ընկերուհիներ ենք ու ես միշտ իմացել եմ քո քայլերի պատճառները։ Էլի խնդրում եմ, հիմա ժամանակ չկա, շատ շտապ է, կզանգես նվերին։ Բայց Ես ուղղակի չպիտի թույլ տամ, որ նվերը շարունակի փչացնել Հարութի կյանքը։ Իմ զանգերին չի պատասխանում, քեզ կպատասխանի, խնդրում եմ զանգի։ ինչ է արել։ Էլի խնդրում եմ, դու էլի հարցեր ես տալիս, ասում եմ շատ շտապ է, զանգի, խնդրում եմ, զանգի, հետո ամեն ինչ կպատմեմ, կխոսենք, կբացատրեմ։ Այսինքն դու Հարութի համար ես ուզում տեսնել նվերին։ Այսինքն Չէ, ոչ մի բան։ Կզանգեմ։ Ալո։
Նվեր։ Ուր ես։ Էլեն, երբանից եմ իմ ուր լինելու մասին քեզ տեղեկացրել, որ հիմա տենց հարց ես տալիս։ Խնդրում եմ, այդ ցինիզմդ մի կողմ դիր։ Ուղղակի ուզում եի իմանալ, հո էլի չես խմել։ Չէ, տունը խելոք նստած է։ Վերջ հաջող։ Լավ։ Ինչ ասեց, որտեղ է։ Տաննա։ Ապրես։ Դու շատ քիչ ժամանակ ունես, լսում ես։ Մանե, դու շատ քիչ ժամանակ ունես։ Հա, ինչ կա։ Մտքերով, Ինչ պահով։ ինչ ախմախ հարց ես տալիս, իբր չգիտես։ Չէ, գիտեմ, ուղղակի քո մտածմունքներն այնքան շատ է, որ մարդ չի կողմնորոշում, որ պահին ինչ։ Մանեի ախպերս, Մանեի մասին եմ մտածում։ Մանեի։ Ես պետք է հասկանամ, թե հետո ա եղել։ Ես պետք է իմանամ, թե ով ա դրա ուղեղը կերել։ Հասկանում ես, իմ նշանածն է։ Իմ տուն ա մտել։ Մինչև այս պահը չէիր ուզում ոչ Մանեի անունը լսեիր, ոչ էլ արածը, հիմա քեզ ինչ եղավ։ Հա, անենց չի հիմա ուզում եմ։ Հիմա էլ չեմ ուզում ոչ արածը հիշեմ, ոչ էլ անունը լսեմ։ Բայց պետք է իմանամ, չէ՞։ Հո ձեռքերս ծալած չեմ նստելու, որ այդ լակոտն էլ մտածի, դե ոչ մի բան չի անում, ոչ ման է գալիս, ոչ էլ գլուխս ջարդում։ Հարուտ լսի, եթե այդ տղուն դու գտնես էլ գլուխը 10 մասի էլ բաժանես, մեկը քո կողմից միակ մեղավորը Մանեն է։ Եթե կոպիտ ասած աղջիկը իրան ամեն ինչ թույլ է տալիս, տղուն էլ ինչ կա։ Ոչինչ։ Կիմանամ ախպերս։ Կիմանամ ու ինչ պետք է կանեմ։ Ես չեմ ուզում ծիծաղի առարկա դառնամ, հասկանում ես։ Փաստորեն այդքան ազդում է, հա, Հարութ անունը վրեդ։ Այդքան սիրում ես դրան։ Եթե մի մաս Հարութի գլխից պակասել է, կյանքովդ կվճարես, տականք։ Եթե գաս հանդիպան, կարող է բան չանեմ։ Բայց եթե լրբություն անես ու չգաս, ես կարող եմ արդեն քայլեր անեմ։ Ես զարմանում եմ, մարդ ոնց կար այսքանից հետո ինձ հանդիպման կանչի։ Որոշելունը քոնն է։ Եթե գաս, ես ոչ մի բան չեմ ասի Հարութին, բայց եթե չգաս, ման է։ Ես ամեն ինչ իրան ասելու եմ, թե ինչի համար եմ արել, ինչի համար եմ հետը տենց վարվել։ Ու լավ ես հիշում, չէ, իմ մոտ վիդեոներ ունեմ, միանգամից ցույց եմ տալու։ Ու գիտես, որ ամենալավը որն է, որ ձեռքերս չեմ կեղտոտի։ Գիտեմ, որ գնալու ամենաբարձր տեղից իրան գցի։ Մարդ ոնց կար այսքան պիղծ լինի։ Հիմա գալիս ես, ես քեզ հարցեր ունեմ տալու։ Ուր գամ։ Էն տունը, որտեղ քո ամենաերջանիկ պահերն են եղել, ամենաերջանիկ զգացողություններդ ես ապրել։ Ու հիմա Խնդրում եմ քշեք ես մեքենայի հետևից։ Հասկանում եմ, թե ինչ ես ասում։ Ուրեմն էլ անտեղի պրոբլեմների մեջ մի ինգի։ Մանեն է մեղավոր, վերջ։ Կապ չունի, մեկը պետք է իմանա։ Նուրից։ Հա, ախպերս։ Հասկանում ես, ես ինչ չեմ հարգի, որ չիմանամ։ Ես պետք է հասկանամ, թե ինչ է եղել։
Հարութ որ հասկանաս, հաստատ հետաքրքրվելու ես, չէ՞։ Գնալու ես, հարցնելու ես։ Չհետաքրքրվել ավելի ճիշտ է, քո համար նոր խնդիրներ մի ստեղծի։ Բաժանվել եք, վերջ, կապ չկա, այլ չեք շփվում իրար հետ։ Հասկացի, որ գնաս, քեզ ընդամենը մի բան են ասելու։ Նշանածը տա եղել, թույլ ա տվել իրան, այդքան բան, ու քո լեզուն կապ անգնելու։ Այնքան է իշտ ես ասում։ Աստված ջանի, եթե այս ամեն ինչը քո հետ եղած լիներ, ինչ ձեռքերը ծալած նստելու էիր, ոչ մի բան չէիր անելու։ Պետք է իմանալ, Գոր։ Ես չեմ կարող ուղղակի տենց շարունակեմ ապրել։ Հա, հասկանում եմ, ընկերս ես ու ամեն ձև փորձում ես ինձ հեռու պահես այդ խնդիրներից։ Ես ինքս էլ փորձում եմ հեռու մնամ այդ խնդիրներից, որովհետև գիտեմ, թե մերս ինչքան ա նեղվում։ Բայց կապ չունի։ Ես պիտի իմանամ, թե այդ ինչ ա եղել, ոնց ա եղել, ով ա եղել ու այդ ամեն ինչին լուծում տամ, որ գոնե մի փոքր հանգիստ զգամ ինձ։ Լավ էլ բան չեմ ասում։ Սեդայի հարցն էլ մյուս կողմից։ Այս Սեդայի հարցը իրոք քո խառնվելունը չի։ Թե ինչ ես այդքան խրվել չգիտեմ։ Գոր, Ինչ, քո դեմ ապացույց չկա, հասկացի։ Քեզ ինչ կանի։ կապ չունի, որ ապացույց չկա։ Բայց իմ անունը դեռ այդ գործով քննվում է, չէ՞։ Ու հետո ինչ կապ ունի, աղջիկա, մարդ հա, օգնել ա պետք, Գոր։ Հիշի, որ այդ օգնելուդ համար ես պատմության մեջ ընկար։ Քո համար նորից պատմություններ մի ստեղծի։ Իբր ինչեր ես խոսում։ Ես այդ ընտանիքից լավ ոտ չեմ առնում։ Ու քեզ է խորհուրդ կտամ հեռու մնաս։ Գնացի գործեր ունեմ։ Եթե մի անգամ էլ ես ինձ մատով կպել, ոստիկանություն կզանգեմ։ Հանգստացի մի հատ։ Ես կյանքում էլ ցանկություն չեմ ունենալու քեզ կպնելու։ Ուղղակի տենց էր պետք, ինձ ստիպել եմ։ Ատում եմ քեզ, ատում եմ ամբողջ հոգով ու սրտով, անիծում եմ քեզ, որ երբեք լավոր չունենաս, հասկացար։ Հանգստացի մի Շատ հատ։ ուրախ եմ, որ Սեդայի հետ նման դեպք ա պատահել։ Հանգստացի մի հատ։ Երանի, ուղղակի երանի մի օր էլ պարզվի Սեդան էլ քեզ ա խաբել։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Լեզուտ ատամներիդ հետևը պայի կսպանեմ քեզ մաներ։ Բարերը չափաբորի խոսալուց։ Ձերքերիդ ազատություն մի տուր։ Ասում եմ ձերքերիդ ազատություն մի տուր։ Հիշում ես Հարութի մասին ինչ էիր ասում։ Հիշում ես։ Հիշում ես, որ ասում էր, եթե Հարութը լավ տղամարդ լիներ, ես իրա կողքի չէի գնա։ Հիշում ես։ Բայց ոնց եղավ, որ Սեդայի հետ նման դեպք պատահեց։ Թե այդ ամեն ինչը դու ես այդ վերնագիրը հորիներ, որ քո անունը մաքուր պահես։ Ես հիմա ինձ զսպում եմ մաներ։ Քեզ հանգիստ պայի։ Ես քեզանից չեմ վախենում։ Հասկացար։ Հա, ես չունեմ քո նման տենց մեծ շրջապատ, հարուստ պապա, որ իմ թիկունքին կանգնած է, բայց ես ունեմ ինքս ինձ։ Հասկացար, ինքս ինձ ունեմ։ Ինչի համար ես գնացել Մինասի մոտ։ Անիմաստ բաներ խոսացել։ Դու չես հասկանում, որ քո անունն ես խայտառակում։ Ես բարի գտնվեցի, ձեն չհանեցի, բայց ոնց որ դու ավելի շատ ես քո անվան հետ խաղում հիմա։ Հարուստ մարդ ես գտել, հա? Հիմա էլ Մինասի վրա ես թռել։ Ատում եմ քեզ։ Ատում եմ քեզ։ Ինչի համար ես գնացել Մինասի տուն։ Մտածում ես Մինասից պետքա վախենամ, լսի։ Ես ընտաղեն չեմ, որ ինձանից պատասխան կարնան ստանան, լսում ես։
Այդ ինքնասպանության փորձ է, հա, կատարել։ Այսօր էլի ես անելու մանե։ Ու ես կհոգամ, որ բոլորը հավատան, որ դու ինքնասպան ես եղել։ Լսում ես։ Թող։ Պատիվ ես պահանջում, հա, լսի։ Դու եկան էժան աղջիկ ես, որ փողի համար ամեն ինչի գնացի։ Այդ լուրջ մտածում ես պետք է ներողություն խնդրեմ քեզանից։ Ով ես դու այ էժան, այ փողի համար ամեն ինչի սպասովնի մարդ ես, լսում ես դու։ Հա։ Այ հիմա, պարստե, լսի, այ հիմա։ Դու ձեռքերով նամակը գրես, որ հոգնել ես այս կյանքից, լսում ես։ Միամ թող է սղճկան։ Չես լսում ինչ եմ ասում։ Ինչի համար ես դա եկել։ Ես ամեն օր երազում եմ, որ տեսնեմ իմ հին Մինասին ու արժանանամ իր ուշադրությանը, բայց այդ օրը ոչ մի կերպ չի գալիս։ Ես պետք է գնամ լողանամ, շատ ծանր ուր եմ ունեցել, ու գնամ հանգստանում։ Մամ, Հա, բան։ պապան հələ չի եկել։ Չէ, չի եկել։ Չի էլ ասե, երբ արձակուրդվեցնելու ինձ խոստացել էր։ Որ խոստացել է, ուրեմն կանի աղջիկս։ Մամ, տխուր ես։ Եվո, դու իմ կյանքի ամենալուսավոր կետն ես իմ աղջիկ։ Բայց տխուր ես, էլի կռվել եք։ Չէ, չենք կրվել։ Չէ, ամեն ինչ նորմալ է։ Սիրտս։ Ով է քեզ ասել, որ դու իրավունք ունես փչացնես մարդկանց կյանքը։ Ով է քեզ ասել, որ այս աշխարհը քոնն է, մարդիկ էլ քո խաղալիքներն են, հա։ Կարաս իրենց հետ խաղաս, հետո կոտրես ու մի կողմ գցես։ Քեզ թվում է արդար բան ես արել։ Չես մտածում, որ այս արածիցդ հետո հնարավոր է առիթ ունենաս ձեռքերդ լվանալու։ Ով ես դու։ Սեդա ես քո հարցը չի։ Գնաս տեղից։ Ոնց իր հարցը չի։ Ոնց իր հարցը չի, ես իր պատճառով եմ քո ձեռքը ընկել։ Ոնց իր հարցը չի։ Դու ձենդ կտրի։ Փաստորեն ես այսքան ժամանակ ապրել եմ մի մարդու կողքին, ով կարողանում է քայլել մարդկանց հոգու վրայով ու դրանից հետո իրան լավ զգալ։ Ես ինչ արել եմ քո համար եմ արել։ Վրեժդ եմ լուծել։ Դու աչքերդ փակ հավատում ես այդ տաքսիստին, մտածում ես օգնել է։ Դու աղբերդ չցանկացաք, որ ինքը պատասխան տա։ Մենակ ես, մենակ այս տղեն վրեժը լուծեց, հասկանում ես, ու այդ ամեն ինչը քո համար։ Թեկուզ այդ տաքսիստն է արել, թեկուզ ինքն է մեղավոր, բայց աղջիկը ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Գիտես, ես ամենասկզբից էլ հասկացել եմ, որ քեզ իմ ցավը չի հետաքրքրում, քեզ քո եսն է հետաքրքրում, քեզ քո պատիվն է հետաքրքրում։ Բայց երբեք չեմ մտածել, որ այսքան ստոր ես, իսկապես չեմ մտածել։ Խոսա, այս աշխարհի տակ ինչքան վատ բառ կա, ասա դու սիրտդ հանգստանա, բացի շնորհակալությունից։ Շնորհակալություն։ Հա, ճիշտ է, շնորհակալություն էլ կասեմ։ Շնորհակալություն, որ եկար մեր տուն ու վերջ դրեցիր մեր հարաբերություններին։ Շնորհակալություն, որ ինձ ազատեցիր քո նման տականքից։ Շնորհակալություն, որ չամուսնացանք, որովհետև ոչ մի երեխա այս աշխարհի վրա արժանի չի, որ քո նմանին պապա ասի։ Սեդա դե պատասխանի։
քեզ բան։ Իզուր էլ զանգեցի նվերին։ Սխալ արեցի։ Փաստորեն արդեն ազատ մարդ ես, ճանապարհդ բացվել է, ինչ ուզես կանես։ Բայց մի հատ լավ բան հիշի, Սեդա, եթե այս պահին ես քեզ չընդունեցի, այս վիճակում քեզ ոչ մեկ էլ չի ընդունել։ Ավելի լավ է ինձ ամբողջ կյանքում ոչ մեկը չընդունի։ Ավելի լավ է ոչ մեկը չսիրի, ավելի լավ է ոչ մեկը իմ կողքը չլինի, քան քո նման տականքի հետ լինեմ։ Ու գիտես ինչ, դու ես քո քայլով մանեն չես նվաստացրել, քեզ ես նվաստացրել, որովհետև մանեն ինչ-որ պահի մտածել է, որ իրա դիմաց նորմալ մարդ է կանգնած, ում կարելի է վստահել ու հավատալ։ Ու կապ չունի, թե ինքը այդ բան ինչ կարգավիճակում է եղել։ Մանեն քո հանդեպ մարդկային վերաբերմունք է ցույց տվել։ Գիտես ես ամեն ինչ ես արել, որովհետև ուզեցել ես Հարութի տղամարդկության վրա ուրիշները կասկածեն, բայց չի ստացվել քո մոտ, ավելի վատ, որովհետև Հարութը իմ կողքը լինելով ապացուցել է, որ քեզանից բարձր է։ Ու եթե անգամ ես պատմության մասին իմանա, մեկ է, ինքը դրանով չի ընկնելու, դու ես ընկնելու, ուղղակի չգիտեմ էլ ուր։ Որովհետև եթե գետինն է ճաքի, մեկա տեղ չկա, որ դու տեղավորվես։ Դե խոսա, ինչ ես բերանդ ջուր առել ու կանգնել, մի բան ասա, պաշտպանի քեզ, ասա, որ ես փչացած եմ, ասա։ Փչացած այն մարդն ով որ չի կարողանում հասկանալ ուրիշի ցավը։ Սեդա, ես սրա մոտ չեմ ուզում հիմա քեզ վիրավորեմ։ Բայց լավ իմացի, այն ինչ որ արել եմ, կարող է ամենաճիշտ վրեժը չէր։ Քո համար եմ արել, մենակ քո համար։ Իմ անունը չփորձես, չհամարձակվես խառնել ես կեղտոտ պատմության հետ։ Հարութը ինձ օգնել է։ Ու այդ մարդը հերիք չի իմ պատճառով ոստիկանության դռներն է ընկել, նաև կյանքն է կործանվել։ Ես չգիտեմ ոնց եմ նայելու իր աչքերին։ Չնայած պատրաստ եմ ամբողջ կյանքում ներողություն խնդրեմ Հարութից։ Չմտածես, որ շնորհակալություն եմ հայտնելու։ Կամ ես քանից հետո դադարելու եմ քեզ մեղադրել։ Դու իմ ու Հարութի պատիժը դարձար։ Այս աշխարհի տակ ինչքան վատ բառ կա, ասա դու սիրտդ հանգստանա, բացի շնորհակալությունից։ Շնորհակալություն։ Հա, ճիշտ է, շնորհակալություն էլ կասեմ։ Շնորհակալություն, որ եկար մեր տուն ու վերջ դրեցիր մեր հարաբերություններին։ Շնորհակալություն, որ ինձ ազատեցիր քո նման տականքից։ Շնորհակալություն, որ չամուսնացանք, որովհետև ոչ մի երեխա այս աշխարհի վրա արժանի չի, որ քո նմանին պապա ասի։ Ես հասկանում եմ, դու հիմա մեղադրում ես ինձ։ Բայց քեզ խնդրում եմ, էլ երբեք չթողնես, որ նվերը քեզ նեղացնի։ Չթողնես, որ քեզ վնասի։ Լավ մարդ չխաղաս։
Թե մտածում ես, որ նվերի մոտ ինձ պաշտպանեցիր, ուրեմն աչքից պետքա բարձրանաս։ Թե ուղղակի ուզում ես Հարութի մոտ ասես, որ ինձ պաշտպանել ես կամ ինչ-որ մի բան ես իմ համար արել։ Չէ։ Դու նվերից ոչ մի բանով չես տարբերվում։ Դուք իրար շատ նման եք։ Ճիշտ կլինի, որ իրար հետ հաշտվեք ու իմ նմանները չխափնվեն։ Անիծվի են օրը, երբ որ դու Հարութի մեքենայի դեմը հայտնվեցիր։ Լավ, ասենք, տենց վատ բան էր եղել։ Ինչի ինքնասպան չեղար։ Ինչի փչացրեցիր մեր կյանքը։ Ինչի։ Նորից եմ ասում, ես հասկանում եմ դու հիմա վատ վիճակում ես, դրա համար սենց բաներ ես խոսում։ Չէ, ես հիմա շատ լավ վիճակում եմ ու շատ լավ եմ հասկանում, թե ինչ եմ ասում։ Ուղղակի քո խոսքը ոչ մի արժեք չունի ես կյանքում։ Անգամ նշանածդ թողեց ու գնաց։ Շատ լավ է, որ ողջ ես մնացել։ Դեռ ես կյանքը քեզ պետք է։ Ես քեզ հիմա ոչ մի պատասխան չեմ տա, ուղղակի արի գնանք, որովհետև նվերը հնարավոր է շուտով վերադառնա, իսկ նվերից ամեն ինչ սպասելի է։ Ես նվերից ընդհանրապես չեմ վախենում, ու առհասարակ այս կյանքում ես ոչ մի բանից չեմ վախենում։ Ես հիմա գտնվում եմ մի տան մեջ, որտեղ քո անեծքը կպել է ինձ։ Մենակ կյանքում մի բանից եմ վախենում։ Մենակ մնալուց։ Ու հիմա ես մենակ եմ։ Չգիտեմ, թե ում զանգեմ, որ գա կողքս նստի։ Չգիտեմ, ում զանգեմ, ում հետ ես կարող եմ խոսել։ Որովհետև ես էլի մնացի մենակ։ Ինձանից երկրորդ անգամ հրաժարվեցին։ Մի տխրի։ Մեկը չեմ հավատում։ Մեկը ոչ մի բան չեն կարող էլ փոխել։ Ես շատ լավ հասկանում եմ, որ դու վատ վիճակում ես, բայց ամբողջ պատասխանատվությունը իմ ուսերի վրա դնելն էլ ճիշտ չի։ Ես զարմանում եմ, ոնց կարա մարդ հանգիստ ապրի, իմանալով, որ իր անեծքը կպնում է ուրիշին։ Դու դարձար իմ ու Հարութի դժբախտությունը, քո անեծքը կպավ մեզ, քո։ Էլ ոնց ասեմ քեզ, թե ինչքան սխալ է ապրելդ։ Ոնց։ Դու իրավունք չունես ճիշտ ու սխալ անելուն։ Դու դարձար իմ ու Հարութի բաժանման պատճառը։ Դու։ Հալիլ, մոռացել էի քեզ ասեի, ես էլ այդ տանը չեմ ապրում։ Այսօր գնացել էի մի քանի բան վերցնեի ու վերջ։ Չէ, լուրջ բան չի եղել, հետո կպատմեմ։ Բայց եթե սրանից հետո ուզենաս հանդիպենք, կզանգես, կասեմ որ գաս, լավ։
Հարվածներս քիչ էին, զանգել ես, որ շարունակությունը լսես։ Հա, զանգել եմ, որովհետև բան եմ մոռացել քեզ ասել։ Ինչ։ Սետա քո համար լրիվ մեկ է, որ ես ուրիշ հետ եմ քնել։ Խանդ կամ վիրավորանք դու չես զգում։ Կամ տենց շուտ ինձ մոռացար, հա։ Ցինիկ ես, Նվեր, ցինիկ։ Ոչ մի բան չեմ զգացել բացի զզվանքից։ Հիմա հավասար ենք։ Համ դու ես իմ համար զզվելի, համ էլ ես քո։ Լավ, իսկ եթե ես ասեմ, որ քո ամենամոտ ընկերուհից շուրջը սապատտվում, այդ դեպքում էլ չես վախենա, որ կարող է ինքը քո տեղը գրավի իմ կյանքում։ Այսինքն։ Դե այն օտար աղջիկը դրա համար չես նեղվում։ Բա որ ընկերուհիդ լինի, այն ընկերուհիդ, որ երազում է դրա մասին, այդ դեպքում էլ չես նեղվի, ցավ չես զգա։ Ես չեմ հասկանում, դու անպայման ուզում ես, որ ես ցավ զգամ։ Հա, ուզում եմ զգասեն, ինչ որ ես եմ զգում։ Ու հիմա ես գնում եմ իրան տենամ, մոտ ընկերուհուդ։ Ինչ ընկերուհի։ Ում մասին ես խոսում։ Էդ էլ դու հասկացի, ում մասին է խոսքը։ Էլեն ոնց ես, ինչ ես անում։ Կարող է գործերդ մեզ դասավորես, այսօր իրար հետ դիլիջան գնանք։ Ես մի քանի հարց ունեմ տեղը գցելու։ Միջև այդ զանգի ասա, եթե հարմար է գամ հետևիցդ։ Բայց շատ լավ կլինի, որ հարմարացնես։ Մանե հաց կերել ես, մի բանի կարիք ունես։ Այս քեզանից չի, ինչ ես սենց ուրախ։ Ոնց ուրախ չլինեմ, եթե երեկոյան Նվերի հետ դիլիջան ենք գնալու։ Ինչ դիլիջանել են, գժվել ես։ Հիշում ես, որ ասում էի կկարողանամ նենց անել, որ Նվերը մոռանա Սեդային, չէիր հավատում։ Մի քանի օր ուշադիր եղա Նվերի հանդեպ, հիմա փոխվել է։ Երևի զգացել է, որ այսքան ժամանակ իր սխալ ընտրության դարձներ քաշում։ Չեմ հավատում Էլեն։ Կարող է քո ուղեղում ջուր ա։ Սյուզի, Դու չես հասկանում, որ ինքը քեզ օգտագործում է, հա։ ինչի կամ ում դեմ պիտի օգտագործի։ Սեդայի, Մինասի, իմ։ Դու ուզում ես ինքը քո հետ նենց վարվի, ոնց որ այն աղջկա հետ։ Ինչ աղջիկ։ Սեդայի ասաստերից ոնց որ շատ ես ոգևորվել, հա, թեբեր ես արել։ Մինասի կողք էլ չտնում քեզ ֆրֆրանից։ Մանե, եթե մի անգամ էլ դու Մինասին իմ դեմ ես տրամադրել, կվերացնեմ քեզ։ Սեդային նկատի ունեմ։ Բայց սրանից հետո չտեսնեմ քեզ այդ Նվերի կողքին։ Այլևս ոչ այսօր, ոչ վաղը, ոչ ընդհանրապես որևիցե մի օր իր հետ տեղ չես գնալու, լսում ես։ Եթե հանկարծ դրա մասին իմացա, Մինասին կխնդրեմ, որ շատ խիստ խոսա Նվերի հետ, որ երբեք քո կողքին չհայտնվի։ Բայց ինչ ես սենց խոսում, Սյուզի։ Չեմ հասկանում, ինչի եք ես վերջի շրջանում բոլորդ այդքան լարված Նվերի դեմ։ Զգում եմ, որ ինչ-որ բան է արել, բայց ինչ է արել։ Այդ քո գործը չի։ Կարևորը այն ինչ-որ արել է, քո հետ էլ չանի։ Ինքը քեզ չի սիրում, ու դու իր համար ընդամենը գործիք ես։ Ինքը քեզ օգտագործում է։ Ինչ ես խոսում։ Ինչ ես տենց մտածում։ Ես Էդայի նման սիրուն չեմ, լավը չեմ, կամ արժանինքներ չունեմ, որ ինձ սիրեն։ Այդքան անհնար է ինձ սիրելը։ Անհնար չի, Էլեն։
ու կսիրեն, բայց ճիշտ ժամանակին ու ճիշտ մարդ։ Ես քո քույրն եմ ու շատ լավ գիտեմ ինչն է քո համար լավ, ինչն է վատ։ Հեռու ես մնում իրանից։ Ինքը քոնը չի։ Նվերը լավ մարդ չի, լսի ինձ։ Ով ես։ Խոսա։ Ով ես արա ձենանի։ Կմորթեմ քեզ, կխեղդեմ, խոսա։ Ով ես արա։ Ով ես։ Հաստատ ուզում ես իմանաս, տաքսիստ։ Այդ կարմիամի տեստը։ Փաստորեն, այդ սիրուն աղջիկը դրա մրա գլխիցը թռե։ Այ միամից։ Լսի, ես նվերն եմ։ Սեդայի առաջվա նշանածը լսում ես, բայց հիմա ազատ տղա եմ։ Հիմա վայելում եմ այս այդ աղջիկների հետ ժամանակս։ Կմորթեմ քեզ արա։ Հասկանում ես, կսպանեմ քեզ արա։